Pandan ամբողջությամբ ձերբակալված է վերջին շրջանում կատարված ավազակային աղմկահարույց հարձակումներին ու օրեր առաջ իրականացված բանդայի ձերբակալություններին անդրադառնալով այսօր հայտարարեց ոստիկանապետ Ալիք Սարգսյանը։ Բանդայի ողջ կազմը ԵՍՊԱ-ի ըստ ձերբերված ինֆորմացիայի գտնվում է մեզ մոտ։ Քրեական գործի շրջանակներում բոլորը հարձակվել են։ Սա ավարտված վերջացած խումբ է, այս խումբը ուղղման ենթակայել չի կարծիքով։ Ապացույցները ըստ ԵՍՊԱ-ի ամբողջովին հիմնավորված է իրենն ապացույցներ ձեռբերելու հետ որոշակի խնդիրներ, խնդիրներ ունեն։ Քանի որ գողոնը չի հայտնաբերվել, կարծիքներ կան, որ ձերբակալվածները նախկին ու ներկա պաշտոնյաներին կողոպտածները չեն։ Վստահ եք, որ ձերբակալել եք նույն ավազակախմբին։ Ազատություն ռադիոկայանի հարցինի պատասխան ոստիկանապետն ասաց. Վստահաբար հայտարարում եմ, հանցագործությունը 4 դեպքերով կատարվել է այս խմբի կողմից։ Իսկ գողոնը տեսեք ինչ են տարել մարդկանց տնից։ Ընդհանրապես ոսկեղ են, գումար եւ վերջին դեպքում նկարներ։ Ժամանակ է պետք համոզվածել մեզ գողուններ կհայտնաբերեն։ Գոնե չեմ կարող ասել, թե ամբողջությամբ դա կվերականգնեն, որտեղ ծախսել են։ Արդեն սխեման է մեզ մոտ որոշակի պարտության գնում, ինչպես են բաժանել ձեռբերվածը, թալանածը, տարածը բնակարանից, ո՞նց են բաժանել, որը ինչ նախասիրություն է ունեցել, ինչը վերս։ Նախկին իրավապահներ ձերբակալվածների թվում չկան, ասաց ոստիկանապետը, թեև մինչ բանդայի ձերբակալումը ենթադրում էր, որ ավազակային հարձակումներ իրականացնողների թվում կարող են լինել ուժային կառույցների նախկին աշխատակիցներ։ Ինչ վերաբերում է մամուլի հրապարակումներին, թե բանդայում ներգրավված են նաև պաշտոնյաների զավակներ, ոստիկանապետն ասաց. Պաշտոնապես հայտարարում եմ, մինչև այս պահը, հենց այս պահը, այսօր առավոտյան նույնիսկ որոշակի ծանոթացել եմ նյութերին, քրեական գործի եւ երկրորդ կառավարության ինստիտուտ, որևից է պաշտոնյա բանդայի կազմում ներգրավված չի եւ որևից է առաջություն չունի այս պահին հայտարարում, եւ որևից է այդպիսի կասկածներ չկա, որ ասեմ ստուգման փուլում են, լավ է լրացուցիչ ես հայտարարեմ, այս պահին որևից է բան չկա։ Հայտնի են նաև բանդայի ղեկավարները, ըստ Ալիք Սարգսյանի դրանք երկուսն են, թե որ երկուսը ոստիկանապետը չհստակեցրեց։